Ես կարծում եմ ներքաղաքականում դրանից սկսեմ։ Նորություն չկա, դա սպասվող արարողություն էր, քանի որ առաջի, երկրորդ եւ երրորդ նախագահները նույն քաղաքական ուղին վարել են եւ վարում են, եւ որևէ այդպես անակնկալ, որ երբևէ չէ կարող են իրենք այս կամ այն անվանումը դնեն եւ համագործակցեն, ես անձամբ չեմ ունեցել։ Դրա համար ինձ համար անձամբ որևէ նորություն կամ հետաքրքրություն այդ գործընթացը։ Այսինքն դուք ես համագործակցության մասին վաղուց գիտեք, ես ասում եմ։ Ես կարծես թե միշտ եմ ասել, որ չեմ տեսնում ոչ արտաքին քաղաքականության, ոչ ներքին քաղաքականության մեջ որևէ տարբերություն, լինի տնտեսական, սոցիալական ոլորտը կամ մշակութային, դա նույն գիծն է, ափսոս, որ նույն գիծն է, օրինակ ամեն մի նոր նախագահ կարող էր նորություն մտցներ եւ միջև անգամ կտրուկ փոփոխություններ այդ թվում եւ Արցախյան հիմնահարցի լուծման եւ միջազգայնացման հարցում ցավոք սրտի դա տեղի չի ունեցել դրա համար իսկ Քոքոբելյանի կուսակցության ծննդի հետ կապված այդ էլ ենք հարցում արսի խնդրեմ ես ճանաչում եմ այդ կուսակցության երևի թե մեծ մասին այդ երևացող անուններին ցանոթ եմ իրենց հետ երևի Արցախյան շարժումից անմիջապես երբ որ որոշներ կազմակերպում եւ գիտեմ որ դա այն խավն է այն խումբն է որը ավելի ինքնուրույն որոշումների գնացող է այսինքն ավելի եւ դրա համար իրենց անունը ասենք ազատ ժողովրդավարներ ըստ էության իրենք ուզում են ընդգծեին, որ ունեն բավականին փորձ եւ կարող են լինել ավելի ինքնուրույն, քան այն որևէ այլ անձանց կամ միջև անգամ կարկառուն դեպքերի ազդեցության ներքո։ Սա է։ Չգիտեմ, տեղյակ եք թե չէ, քաղաքական տեխնոլոգիաների փորձագետները կանխատեսում են ժառանգության եւ Քոքոբելյանի կուսակցության միավորումը նախընտրական շրջանում, հաշվի առնելով արևմտամետ ուժի գործոնը այստեղ։ Ճիշտ համաձայնություն է, թե ինձ համար բոլորովին նորություն է, եւ դա իմ դեմքի վրա է գրված։ Դա շատ մեծ նորություն է, որովհետեւ ես ժառանգություն կուսակցությունը չեմ համարում արևմտամետ։ Ես համարում եմ նա ազգային ազատական կուսակցություն, այդպես էլ նա կանոնադրությամբ է։ Այսինքն այն ինչը չունի եւ որևէ մի այլ կուսակցություն, որը ազատական գաղափարախոսության կողմնակից է։ Նրանք էլ ազատ դեմոկրատներ են։ Ճիշտ է, կրկնում եմ, ազատը ազատականը, դա նմանությունն է ազգային այդ խոսքը, դա առանձնահատկությունն է ժառանգության։ Ես սիրով բացարձակապես նա ազատական կուսակցություն է եւ հիմնադիրներից է, ինչի համար պետք է ասեմ, դա իրենց լուման է մեր երկրի զարգացման մեջ, այնպես չի որ ամեն ինչը վատ է կամ այսպես անբացատրելի է։ Սա է, ինձ համար նորություն է։ Ինչ վերաբերվում է բուն Կազանին, ապա այստեղ կան առնվազն ինձ համար, եթե մենք նայում ենք բացասական տարբերակը, ապա այդ թաքնված լատենտ նահանջողական գիծը հայկական կողմից, կարծես թե մի մազաչափ, մի խոսք, որը դոկտրին է միշտ, կարող է այնտեղ մի բան ավելանա, բայց ներկայացվի, որ որևէ մի բան չի փոխվել եւ այդ առումով շարունակվի այն սխալ հունի մեջ դրված գործընթացը, որը չգիտես ինչու կոչվում է Արցախյան կոնֆլիկտի շուրջ, Ղարաբաղյան կոնֆլիկտի շուրջ բանակցությունն է։ Կրկնում եմ, որևէ մի հանդիպում, որը տեղի ունենում առանց Արցախի նորմալ քաղաքակիր ձևով ընտրված ղեկավարության, չի կարող համարվել կամ կոչվել բանակցություն։ Ընդամենը հանդիպումներ են։ Ողջունելի եմ համարում ցանկացած դրական կոնտեքստի մեջ հանդիպում, բայց որևէ ակնկալիք կամ հետևանք Արցախի համար, որը պարտադրողական ուժ կունենա, ես անձամբ գտնում եմ, որ այդպիսի բան չի կարող։